Երեմյան Ֆարմ ընկերությունը պայմանագիր ստորագրեց ռուսաստանյան Պրոֆիտեքս գործարանի հետ նոր տեխնոլոգիաների մատակարարման վերաբերյալ։ Պայմանագրի ստորագրումը տեղի ունեցավ Ռուսաստանի Դաշնության Պյատիգորսկի քաղաքային պատվիրակության կողմից Երեմյան կաթի գործարան կատարած այցի և համանուն ընկերությունների խմբի գլխավոր տնօրենի հետ հանդիպման շրջանակներում։ Сегодняшнее подписание для нас Այսօրվա պայմանագրի ստորագրումը մեզ համար շատ նշանակալի է, քանի որ բիզնեսում ամենակարևորը հետագա նախագծերն են։ Ինչպես նշվեց մեր այսօրվա հանդիպմանը, Երեմյան Ֆարմ ընկերությունը, ճիշտ է, կդժվարանամ ասել հստակ քանակը, բայց կարծում եմ, մեզանից մոտ 10 մեքենա սարքավորումներ է ձեռք բերել։ Պատվիրակության կազմում էին Պյատիգորսկի քաղաքային դումայի նախագահ Դարիա Սամոլյանեցը, փոխնախագահ Սեմյոն Մարշալկինը, Պրոֆիտեքս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Յուրի Կնյազևը, ինչպես նաև Պյատիգորսկի քաղաքային հայկական ազգային մշակութային ինքնավարություն հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Դմիտրի Մարգարյանը։ Պյատիգորսկի քաղաքային դումայի նախագահ Դարիա Սամոլյանեցի բնութագրմամբ այցն ու հանդիպումն ավելին է, քան սովորական առևտրային գործարք։ Մեր այսօրվա այցելությամբ մենք ցույց ենք տալիս, որ ցանկանում ենք միայն բազմապատկել մեր համագործակցությունը, զարգանալ տարբեր ուղղություններով՝ մասնագիտական, տեխնոլոգիական, կրթական։ Երեմյան ընկերությունների խմբի հիմնադիր, գլխավոր տնօրեն Դավիթ Երեմյանը հյուրերին ներկայացրեց ընկերության գյուղատնտեսական նախագծերը, սերմից սեղան հայեցակարգը, Հայաստանում ամենամեծ խելացի անասնաֆերմայի գործունեությունը և Երեմյան կաթնամթերքի գործարանի արտադրական ու տեխնոլոգիական հնարավորությունները։ Երևանում տեղակայված կաթնամթերքի այս գործարանը սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկացմամբ, մանկական և Ա կարգի կաթի վկայագրմամբ եզակի է Հայաստանում։ Գործարանի տարբեր արտադրամասերում տեղի ունեցած շրջայցից հետո հանդիպումը շարունակվեց անմիջական մթնոլորտում, որը մեկնարկեց Երեմյան կաթնամթերքի գեղեցիկ ավանդույթով՝ խորհրդանշական մեկ բաժակ կաթի հյուրասիրությամբ։ Завод потрясающий. Հիանալի գործարան է, որովհետև մենք հասկանում ենք, որ այն մարդկանց աշխատանքի արդյունք է։ Սա կառուցվող բիզնես է, այստեղ աշխատում են մեր սարքավորումները, ինչի մասին համապատասխանաբար հպարտությամբ ենք խոսում։ Հույս ունեմ, որ այս ուղղությամբ մեր համագործակցությունը ևս շարունակական կլինի։ Արտադրանքը ևս հիանալի էր։ Մաղթում ենք մեր առևտրային փոխհարաբերությունների զարգացում և ընդլայնում։ Այնուհետև Ռուսաստանից ժամանած պատվիրակությունը հնարավորություն ունեցավ համտեսել Երեմյան կաթնամթերքի լայն տեսականին, պատրաստված բացառապես սեփական ֆերմայի առաջնակարգ կաթից։ Վան Նովիկով, Հայկ Բարսեղյան, Արմենպրես։